Այսօր մեր եկեղեցու համար ամենամեծագույն տոներից մեկն է։ Աստու նոր տուն է կառուցվել մեր մամզարա հրաշալի գյուղում, ձեր համա գյուղացի, մեր սիրելի Հակոբի բարերարությամբ։ Շաբաթօրը Նոսմինգայի մունիցիպալիտետի մամզարա գյուղում տեղի ունեցավ նորակառույց Սուրբ Մեսրոպ Մաշտոց եկեղեցու բացման և օծման արարողությունը, որը իրականացրեց Վիրահայոց թեմի առաջնորդարան։ Հարգարժան բարերարներ, ներկաներ, հյուրեր, սիրելի մամզարեցիներ, այսօր ահվասիկ մեզ համար մեծ ուրախություն է, որովհետև ունենալու ենք մի նոր եկեղեցի, որը կառուցվեց մեր սիրելի Հակոբի բարերարությամբ, և ահվասիկ այսօր մեզ հետ է Վիրահայոց թեմի առաջնորդ բարեխնամ Տեր Վազգեն եպիսկոպոս Միրզախանյանը, որը պիտի կատարի օծման կարգ։ Հակառակ աշնանային օրերին մենք տեսնում ենք նաև արևոտ մի օր, և Աստված ինքն էլ ուրախացել է այսօրվա այն արարողությամբ, որ բոլորիդ աղոթքով և մեր օծման կարգով պիտի տեղի ունենա։ Ընդամեն ամիսներ առաջ էր, որ Թբիլիսից այստեղ էինք և կատարում էինք մեր հարգարժան այրերի հետ միասին այս եկեղեցու հիմնարկեքի արարողությունը։ Եվ ահա, բարերար մեր սիրելի Հակոբի նյութական միջոցներով, մեր տեղական իշխանության աջակցությամբ, մեր վարպետների լավ աշխատանքի արդյունքում և ձեր բոլորի քաջալերությամբ, այսօր եկեղեցին արդեն կանգուն է։ Ճիշտ ասած, երբ կատարում էինք հիմնարկեքը, մտածում էինք, ամեն ինչ լավ է լինելու, որ մենք արժանանանք եկեղեցու օծմանը, ահա Աստված ուզեց և եղավ, և մենք բոլորս այսօր արժանացել ենք սրան։ Քոր և որ Թվո է ոք քույն զրփոն, այժմ և միշտ, և հավիտյանս հավիտենից, ամեն։ Ամեն։ Բնակության շնորհացող քույր սրբո, որի սմա լծում են լուսո և բուրումն անուշահոտ խնկո եղիցին իմատուցում են սրբո երուտությանս, հոր և որ Թվո է ոք քույր սրբո, այժմ և միշտ և ավիտյանս ավիտենից, ամեն։ Եկեղեցին կառուցվել է Մամզարայի համագյուղացի բարերար Հակոբ Խաչատրյանի կողմից, ինչպես նշում են մամզարեցիները, իրենց վաղեմի երազանքը վերջապես իրականացավ։ Եկեղեցին հայաբահպան կառույց է, հայերի միասնության համար մի օջախ է, որտեղ հայ, այնտեղ եկեղեցի։ Եկեղեցին հանդիսանում է ժողովրդի հույսը, լույսը, հարստությունը, գեղեցկությունը, սիմվոլ է։ Այս եկեղեցին, որ այսօր կառուցվել է, ուծվում է, բացվում է, դա մեր գյուղի համար մեծ հարստություն է։ Այն գյուղը, որը չունի եկեղեցի, հավասար է ծաղիկը առանց հոդի։ Ուրեմն, մենք ամբողջ գյուղով, հասարակությունով շնորհակալություն ենք հայտնում եկեղեցու կառուցման մտախո հիմնադիր Ռուսաստանի Դաշնության Ամուրի մարզի Բլագավեշենց քաղաքում ապրող Հակոբ մնացականի Խաչատրյանին, որ կառուցեց այս հոյակապ քարագերտ, բազալտագերտ եկեղեցին։ Մամզարան ունեցել է եկեղեցի, որ մեր բաբերը դեռևս 1830 թվին, որ Էրզրումից կախտել ոտքեն դրե այստեղ, կառուցել են եկեղեցի։
մինչև սովետական կարգեր հաստատվել 1921 թվի փետրվարի 25-ը, որ Վրաստանում հաստատվել է սովետական կարգեր, եկեղեցին Հեդինբլան է մեղվել կառավարության կողմից, պետության։ Եկեղեցիները դարձրել են պահեստներ։ Հիմա այդ եկեղեցին հնություն է, բայց խարխլվել է, փլվել է։ Կուզեին, որ վերանորոգեին, որոշեցին, որ տեղը փոքր է, ճանապարհներ չկա, ուրեմն հարթ տարածություն այստեղ ընդրեցին և կառուցեցին։ Հիմա մտածում են գյուղով, որ այն եկեղեցու առաստաղը, որ փլվել է, պատերը քանդվել են, վերանորոգեն, մնա որպես հնություն։ Կասեմ, առաջին ատաղան է մեր գյուղում, որ սպիսի բարերարություն էր, սպիսի գործ էր, նա շատ դպրոցում էր, ազնիս լավ սովորող տղա էր, ուղղակի շատ աշխարհայացքով տղա էր, և բոլորս անսպասելի էր մեզ համար, որ Հակոբիկ այսպիսի գործ պիտանի, և մեր գյուղը, մեր շրջանում, մեր բոլորս ուղղակի գյուղացնում, բոլոր գյուղի ամբես մարդիկ բոլորը ինչ ասեմ, անսպասելի այս բարերարությունը նա էր, մենք նրան չէինք սպասում, որ այսպիսի գործ պիտաներ, և իրոք նա արեց։ Մեր գյուղը, քեզ ասեմ, 1828 թվից եկել են, մինչև այսօր մոտ 2 դար է անցել, մենք ժամ չէինք ունեցել, մենք սպիս բան չէինք երի, ուղղակի նրա հրաշք գործեց, որ կարողացավ մեր գյուղում ժամ կառուցել, և կասեն մամզարայել ժամ կա, աստո դուն կառուցեց, խեղճի, ամեն ինչ, մի խոսքով նա այդ բոլորը կատարեց մեր Հակոբիկը, և իրոք նա իրավունք ունի ասելու, որ ես այստեղ եմ ծնվել, ես մամզարայ ծնունդ եմ, նա իրավունք ունի, ես կասեի նրա, մեր գյուղը բոլորը բարդական են նրան։ Արարողությանը ներկա էին տարբեր տեղերից հրավիրված հյուրեր, շրջանի ղեկավարությունը և խորհրդարանի պատգամավոր Հենզել Մկոյանը։ Ուրեմն այսօր Մամզարա գյուղում ես կդում եմ, որ մեծ տոն է, որովհետև Չնաս գյուղը փոքրիկ է, բայց մինչև իմ եկեղեցի չուներ, ու ավելի շատ այսօր ուրախությունից է, որ ասենք վերջի տարիներս շատ եկեղեցիներ եմ ես լսել կամ տեսել, մասնակցել եմ, որ ասենք վերանորոգվում են, բայց եկեղեցին ուրեմն սկզբից մինչև վերջ նորը կառուցվել, մեր շրջանում սա առաջինն է ու շատ ուրախալի է, ես կուզեի, որ մյուս գյուղերում, որտեղ որ չկան եկեղեցիներ, մեր հայ եկեղեցիները չկան այնտեղ էլ կառուցվեն, շնորհակալություն մեր Հակոբին, որ այսպիսի լավ գործ է ձեռնարկել, ուրեմն ամեն ինչ այսօր ժողովրդից երևում է, որ շատ բոլորը գոհ են, որովհետև եկեղեցին կառուցվել է նորը։ Վերջին տարիների ընթացքում մեր տարածաշրջանում մեծ թափ է ստացել եկեղեցիների կառուցումը, որը անշուշտ օգնում է կրոնի պահպանման գործում։ Մեզ համար ուրախություն էր շատ մեծ, որովհետև համայնավարության տարիներից սկսած Մամզարայի եկեղեցին վերափակվել էր, ժամանակին վերերածվել պահեստի, հետո արդեն կամաց-կամաց ինքը քանդվեց, խոնարվեց, և Մամզարա գյուղը ընդհանրապես չուներ եկեղեցի։ Փառք Աստծո, որ մեր ուրեմն Հակոբ Խաչատրյանի շնորհիվ, որը ապրում էր Ռուսաստանի Դաշնությունում, ուրեմն երևի թե երեխա տարիներից էր մարդը երազել, որ մի օր գա և իր գյուղում կառուցի, վերակառուցի եկեղեցի, և ուրեմն փառք Աստծո, Աստված շնչած իրեն ականջին, որ ուրեմն Մամզարա գյուղը պիտի ունենա եկեղեցի, և անունն էլ պիտի լիներ Սուրբ Մեսրոպ Մաշտոց, որտեղ Սուրբ Մեսրոպ Մաշտոց անունը կրող եկեղեցի մենք շատ քիչ ունենք, և Հայաստանում, և դրսում Սփյուռքում։ Եվ ուրեմն այսօր մեզ համար կրկնակի մեծ ուրախություն էր, որ վերջապես պատմական արդարությունը վերականգնվեց, և Մամզարա գյուղ ունեցավ իր աղոթատունը, որտեղ ժողովուրդը կտրվել էր և եկեղեցուց, և աղոթատունից, որոշ մասը գալիս էր ախլքալակ կամ Նինոց Մինդա իր, այսինքն կնունքը կամ պսակը անելու, իսկ մնացած մասը, նոր մենք նայում էինք, հիմնականում մնացել էին անկնունք և կտրվել էին արդեն իրենց եկեղեցուց, իրենց Աստծուց, և սա մեծ առիթ էր, որ նորից ժողովուրդը վերադառնա դեպի իր եկեղեցին, վերադառնա դեպի իր ավանդույթներին։ Բարերար Հակոբ Խաչատրյանի բարեգործությունները այսքանով չի ավարտվում, ինչպես նշում է նա, գալիք տարում պլանավորում է աջակցել նաև գյուղի հանրակրթական դպրոցին։ Փոքր ժամանակներս մեր եկեղեցին գիտեք չէ, որտեղ է գտնվում, մեկ էլ էս տարածքը խաղում էինք,
կար խաչքարեր, կար տարբեր տեսակի նկարած քարեր, բայց մենք իմաստը չէինք հասկանում, քանի փոքր էինք, բայց հետո երբ մեծացա, այդ քարերի իմաստը զգացի, ու իմ միշտ նպատակս եղել է, որ մեր գյուղի եկեղեցին կորձի, ու այս տարի Աստծու կամքով կառուցվող այս փոքր եկեղեցին իմ ծնողների նպատակների համար, ու ես կուզեմ, որ ամեն օրը իմ ծնողները կան այստեղ մոմեր վառեն, ոչ թե մենակ իմ ծնողների համար, այլ ամբողջ գյուղի համար, ամբողջ հասարակության համար, ես կուզեի, որ Մամզարակ գյուղում ամեն օր լիներ մեկրդություններ և ժողովրդը կար վառեր մոմեր և ուրախանան, որովհետև ես մեր գյուղի համար դարձավ հոգևոր կենտրոն։ Հիշեցնենք, որ Մամզարա գյուղի Սուրբ Մեսրոպ Մաշտոց եկեղեցու կառուցումը սկսվել է այս տարվա գարնանը, որը մի քանի ամիսների ընթացքում լրիվությամբ ավարտվեց։